Պան Զոլյան, հակառակորդը հրադադարի ռեժիմը մարդասիրական հրադադարի խախտում է երրորդ անգամ։ Սա ինչ ձեռագիր է եւ ինչ սպասել նրանցից։ Արհասարակ պիտի ասեմ, որ հրադադարը հենց այդպես հեշտությամբ չի սահմանվում, անգամ 94 թվականին, եթե հիշեմ, ուժասպար է եղել Ադրբեջանը, ինքն է խնդրում բոլորին, որպեսզի հրադադար հաստատվի, բայց միևնույն է, պաշտոնապես հրադադարի հաստատումից հետո 4-5 օր կատաղի մարտեր էին մղվում, Ադրբեջանը իր վերջի ուժերն էր այդ նետել, որպեսզի ինչ-ինչ բարելավի դիրքերը։ Դեռ նա չի ստացվել, բայց համենայնպես բավականին մեծ զոհեր ունեցանք մենք հենց այդ օրերին զինադադարի հաստատումից հետո, հրադադարի հաստատումից հետո։ Հիմա փորձենք հասկանալ, ինչու այս համեմատությունը այդքան էլ տեղին չէ, որովհետև այն ժամանակ 94 թվականին հրադադարը ինչի շնորհիվ պահպանվեց։ Այսինքն այնտեղ խախտված էին բոլոր նորմերը, որտեղ հրադադարը պիտի դառնա զինադադար, ուրեմն պիտի ենթադրենք ծանր տեխնիկան հետ քաշվեք, պիտի ինչ-որ չեզոք գոթի սահմանվեք, դիտողներ գային եւ այլն, այսինքն բավականին լուրջ պայմանը։ Ուղղակի երկու կողմերն էլ հասկանում էին ինչ կարող է լինել, եթե ինչ-որ վեր սկսվի, եւ պահպանում էին հրադադարը, այսինքն դա պահվում էր ուղղակի բարի ցանկություն, կամ ինչ-որ ուսնեկն են ասում, դա չեսնեմ սլովի։ Հիմա այս պահը չէ, որովհետեւ այդպես ասած ոչ թե տեղում գործող համատակներն են որոշում, այլ այդպես ասած հրահանգ տվողները, որոնք օգտագործում են եւ ավիացիա, եւ հրետանին, եւ այլն, այդտեղ ոչ թե հետևակը հետևակի դեմ է կրվում, որ այդտեղ ինչ-որ ձևով կարելի է գալ համաձայնության, որ ոչ մեզ, որ ձեզ, կամ այդպիսի ձևով։ Այստեղ գործում է իսկապես բարձր քաղաքական ղեկավարություն նրա հանգանքներով եւ մարտունիի դրամփակոսումը դրա ապացույցն է, որովհետեւ արհասարակ իհարկե հրադադարը շատ ծանր բան է, ինչու՞, անկախ ամենից դա կոմպյուտերային խաղ չի, որ անջատում ես եւ վերջ, ինչ որ կլնեն չվերահսկվող խմբեր եւ այլն եւ այլն, բայց երբ որ արդեն գործում է ավիացիան, դու չես կարող ասել, որ ինչ որ պատահական մեկը կրակել է, մյուսը պատասխանել է եւ այդպես ասած իրար չհասկանալով մեծ բան ստացվեց։ Ավիացիան արդեն ենթադրում է, որ արդեն քաղաքական ղեկավարության կողմից հանգեց տրված եւ դա ցույց է տալիս, որ Ադրբեջանը օգտագործելի է ամեն ինչ, անգամ անտեսելով 3 պետությունների նախագահների հորդորը, որովհետև մոտավորապես այդպիսի տրամաբանություն է գործում, 2 անգամ անտեսեցինք, 3-րդ անգամ էլ կստացվի, համ էլ մեզ ինչ պիտի անեն, շատ կասեն լավ չեք պահում ձեզ, այսինքն դա անպատժելության սինդրոմն է այստեղ գործում եւ իհարկե այստեղ պետք է դա հաշվի առնել, փակը աստված տա, որ այդպես ասած դա ավելի լուրջ մոտեցում լինի, բայց եւ այստեղ ես կարծում եմ, որ ես սխալվեմ, բայց իմ կարծիքով դե վերջին պաշարները չի կիրառել Ադրբեջանը, հատկապես ունենալով Թուրքիայի, եւ արդեն ինքը չի որոշում, արդեն Թուրքիան էլ է որոշում, եւ իհարկե հրադադարը լինելու է պարտություն ոչ այդքան անգամ Ալիևի համար, որտեղ ինքը ինչու բան կարող ասել, թե բայց Էրդողանի, որը մտել է այդպես շատ կոշտ հակամարտության մեջ բոլոր Մինսկի խմբի համանախագահների հետ, եւ իհարկե պատական չէ, որ ինքը սպառնում է շարունակությանը եւ պատասխան լսում է միայն բավականին մեղմ հորդորներ, բայց մենք կոչ ենք անում, որ երրորդ կողմերը չմիջամտեն, իհարկե հասկանալի է, որ նկատի ունեն Թուրքիային, լավ է, որ միջազգային հանրությունը ինչ-որ ձևով արձագանքում է, բայց այդ արձագանքը, եթե գիտեք ինչ է, այդպես ասած կիրթ մարդ լինեք, հասկացող մարդ լինեք, ուրիշ բան, բայց ինքը համարյա թե շուկայական ժարգոնով հայհոյում է բոլոր այդ նախագահների 3 խոշորագույն պետությունների նախագաներին, եւ ի պատասխան լսում է միայն թե այդպիսի մեղ հոգդորներ, եւ իհարկե այստեղ շատ լուրջ գործոն պիտի լինի, կամ միջազգային հանրությունը, որ վերջապես դիմի սանկցիաների, իսկ դրա հնարավորությունը կա, վերջ-վերջո այդ 3 պետությունները նրանք ՄԱԿ-ի անվտանգության մշտական անդամներ են, բայց ինչպես տեսակ 2-7 օրվա նիստը որևէ որոշում չեն ընդունվեց, միայն քննարկեցին, այդպես առած հաշվի առան եւ այլն եւ այլն, նախազգուշական քայլեր արեցին, բայց ոչ մի որոշում չկա, այսինքն դա մի գիշերվա ընթացքում ի վիճակի են ընդունել այդ որոշումը, դա խոսում է, որ գույություն չունի այսօրվա պահին քաղաքական կամք, կամ այդպես լավ ցանկություններ, հիմա որևէ բան պատված չենք ասի, լավ ցանկություններ, բայց ոչ ոք չի ուզում այդպես ասած գլուխը քարի տակ դնել, գործ ունենալ, եւ դե համար սահմանափակվում են այդպիսի հորդորներով։
Ձեր խոսքում էլ ասացիք, համանախագահող երեք երկրների միջամտությունը ուղղակիորեն անտեսում է Ադրբեջանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ նշում է սրան զուգահեռ, որ Արցախյան հարցը դիվանագիտական լուծում չունի այս պահին, միայն ռազմականն է։ Հիմա փաստորեն գալիս ենք այդ վերահաստատմանը, որ անգամ երեք երկրների համանախագահների հայտարությունը ոչինչ անել իրավասու չէ, իզորու չէ, ներողություն։ Այս պարագայում ինչ պետք է անել, ինչ սպասենք, պաստորեն հարցի իրոք միայն ռազմական ռազմադաշտում է։ Ոչ, գիտեք, թույլ տվեք, ես չգիտեմ, կդուգանվենք ես դու այդ բանի համար, բայց ես այդքան էլ համաձայն չեմ, ես պետք է, եթե կոնտեքստում երևի նկատի ունեք Ալիևի ասացները, որ իզդա փոփոխական են, այդպես չի, որ եթե հիմա եթե տեսնում եք, եթե առաջ շատ ավելի կոշտ էր խոսում Ալիևը, այսօր այդքան էլ կոշտ չէ, բայց ինքը աշխատում է, եւ նույն դիվանագիտական հրաժարվելով ինքը հիշու բողոք ա ներկայացել հենց Մինսկի խմբին, որ զենք են մատակարում, թե ինչ խախտումներ են եղել եւ այլն, այսինքն նաեւ այս բոլոր հաղթակներում ինքը աշխատում է, նույնն էլ մենք պիտի անենք, որտեղ բնական է, այդտեղ ինչից են խոսակում, նրանք չեն ուզում այդպես ասած գլուխ դնել Թուրքիայի հետ, բայց կարելի է խնդիրները ուղիղ ձևով ձևակերպել և հենց դիվանագիտական առումով պետք է ավելի հստակ օրակարգ ձևակերպի, որովհետև այն անորոշ օրակարգը, որ մենք այսօր ունենք, որ լավելի եկեք օգնեք, մեկ մի բան արեք, իսկ այդ հարցին դուք ինչ եք ուզում, սկսում է անորոշ պատասխաններ, այսինքն բազմակի ականհայտներով հավասարություն, բա մենք պատրաստ ենք նրան, ինչին Ադրբեջանը դեմ չի լինի, բայց այն պահին եւ մի քիչ անհասկանալի է կամ ինչ-որ բոլորին, որ ձեր տվող որոշումներ եւ այլ, այսինքն հստակ պետք է ասել, որ մենք պահանջը հետեւյալն է, եւ եթե խոսքը գնում է մի անգամ դա ասվեց կարգմի գծերի վերաբերյալ, դա պետք է օգտագործել այդ պահը, որովհետեւ ինչ է նշանակում ռազմական լուծում չունի, բայց կա նաեւ գիտեք հանրություն, բացի այդ նախագաններից, որը հազար ու մի գործ ունի, հատկապես Տրամփը, եւ ինքը շատ լավ օգտագործեց այդ պահը իր քարոշական շոու բիզնեսի մեծ վարպետ է, մնացածները չկարողացան ինչ-որ օգտագործել մնացած նախագաները, բայց բացի նախագաներից գոյություն ունի հանրություն, գոյություն ունի ընդդիմություն այդ երկրներում, եթե սա շատ կոնկրետ ասենք, որը ինչ էլ անի, ենթադրենք, իշխանությունը կարող է քննադատել, և պետք է օգտագործել այն ալիքը, ես հիմա գիտեք, եկեք չթերագնահատենք այն ալիքը, որ սկսվել է, որ փոքր և մեծ քաղաքներ ճանաչում են, հիմա Միլանը դա մեծ քաղաք է, դա Իտալիայի երևի թե տնտեսության կեսն է Միլանը, Կատալոնիան հսկայական մի նահանգ է եւ 7 թե 8 միլիոնանոց, այսինքն մի մեծ պետություն, հիանալի շատ լավ զարգացած պետություն, իրականում թեև նահանգի կարգավիճակով է Կատալոնիան, այսինքն այդպիսի խոշոր, եւ ինչ արեց Ադրբեջանը, ինչը խզեց հարաբերությունը Միլանի հետ կամ Կատալոնիային պատերած հայտարարեց, ոչ, այսինքն պետք է օգտագործել այն ճնշումը միգուցե եւ դիվանագիտական եւ դիվանագիտական օգտագործելով մեկ սփյուռքը, օգտագործելով մեկ միջազգային կապերը եւ խորհրդարանի, եթե ասենք ինչ բնական է եւ խորհրդարանի վերաբերյալ եմ ասում, թե մի ամիս է ես ոչ մի բացի այդ վարկերի բացի ես ոչ մի որոշում չեմ տեսնում, որ ընդունի պատերազմին եւ ձևավորի օրակարգ, ես լավ չեմ հասկանում, թե ինչու միշտ ասվում է ճանաչումը պետք է մեկ ուրիշը, 91 թվականից եմ դա լսում, մեկ ուրիշ երկիր ճանաչի, հետո մենք, բայց փաստորեն այս 30 տարվա փորձը ցույց է տվել, որ ոչ մեկ չի ճանաչի, մինչև Հայաստանը չի ճանաչի, այսինքն դրանով մենք կձևակերպենք մեկ օրակարգ, հիմա ճիշտ պահն է ճանաչելու, այո, հենց հիմա շատ ճիշտ պահն է, այսինքն մի փոքս է, որովհետև հատկապես օգտվելով, որ երրորդ անգամ զինադադարը խախտել է Ադրբեջանը, ինչքան ուզում է բողոքի, ես ասում եմ հիմա պարզ երևում է, մինչև եթե զինադադար հաստատվի, միայն երկու ռազմական ներուժը սպառվի, իսկ դա միգուցե որպես պատրվակ օգտագործվի ճանաչման պահը շարունակելու, բայց չէ, հիմա ես ինչու եմ ասում, արդեն այսօրվա երրորդ անգամ խախտումը ցույց է տալիս, որ Ադրբեջանը չի պահպանում այդ բոլոր ֆորմատը, և ով է ստիպում Հայաստանին միակողմանի պահպանել ոչ միայն զինադադարը, այլ նաև այն պայմանավորվածությունը, այդպես կոչված Մինսկյան սկզբունքները, Մադրիդյան սկզբունքները, Մադրիդյան սկզբունքների մասին առանձին կարելի է խոսել, թե պետք չի ընդունել այն մեկնաբանությունը, որ տվել է տալիս է Ալիևը և ինչ-որ չափով Լավրովը, որտեղ այդտեղ փաստորեն այնտեղ ինչ-որ Հայաստանի վրա ճնշում կամ ինչ-որ Ադրբեջանի հաջողանալու պահկակ, մի քիչ այդպես չի, թեև դա առանձին թեմա է, համենայն դեպս փաստորեն այնտեղ Ադրբեջանը չի խախտում հրադադարը, դա հիմք է տալիս, բոլոր օրինական հիմքերը տալիս է նաև այն երկրորդ կետից, եթե չենք վերադառնում, ուրեմն պետք է փաստի
փաստ է ընդունել, որ Ղարաբաղի ճանաչումը սկսել։ Եվ դրանից հետո կարող է եւ սկսենք աշխատել նաեւ խորհրդարանի հետ։ Հիմա տեսեք ինչ հետաքրքիր բաներ են այդտեղ։ Մենք ողջ մեսիջներ ստանում ենք։ Մենք ստացանք ընդհանրեն Տրամփը նույն բանով շատ հետաքրքիր է Կոսովոյի հետ համեմատեց։ Թեև չխորացավ, բայց ինքը այդպես ասած գիտեք, որտեվ ինքը այդպես ասած ընտրազանգվածի հետ է խոսում, ոչ թե դիվանագետների։ Ընտրազանգվածը որ լավ չի հասկանում ինչ ա եղել, ոնց ա եղել։ Իսկ ոնց ա եղել Կոսովոյի դեպքում։ Սերբերի արչեվ դրվել է պահանջ։ 4 ամսվա ընթացքում դուք համաձայնության եք գալիս կամ մենք ճանաչում ենք Կոսովոյի անկախությունը։ Եվրամիության կողմից այդպիսի պահանջ։ Դրանից հետո սերբերը ինչ որ առաջարկում էին, կոսովարները ասում էին ոչ։ Համարյա թե ոսկե սարեր էին առաջարկում։ Իսկ կոսովարները ուղղակի սպասում էին, երբ լրանա 4 ամիս, ասենք մենք չկարողացանք գալ համաձայնությանը, ուստի եւ ճանաչեք։ Եվ հիմա աշխարհի կեսը ճանաչել է։ Սերբիան չի ճանաչում, բայց դրանից ինչ։ Այսինքն շատ հետաքրքիր է, որ Տրամփը հենց այդ օրինակը բերեց, այսինքն այդպիսի գործոն էլ կարող է։ Պատկերացրեք, եթե Ֆրանսիան, Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները, լավ, Ռուսաստանը ենթադրենք ունի շատ լուրջ հարաբերություններ Ադրբեջանի հետ, հարևաննա եւ այլն, միգուցե ձերն պահմանա։ Հիմա ես օրինակ եմ ասում, այս տեսանկյունից երևի թե Ռուսաստանի խնդիրը այլ է, բայց Ֆրանսիան ու հատկապես Միացյալ Նահանգները, որոնք որևէ կապ չունեն Ադրբեջանի հետ, նրանք հանգիստ կարող են այդ քայլի գնալ, այդպիսի պահանջ դնել, որ փոխելով ֆորմատը եւ այն, ինչ որ հիմա խոսում է սուբստանցիալ եւ այլն, նա մենք փաստորեն հետեւում ենք ադրբեջանական լոբիին կամ ադրբեջանի սիրաշահելու դիվանագետների հորդորներին։ Այսինքն տվյալ դեպքում, եթե ամփոփենք, մենք նախ եւ առաջ պետք է մեկ քաղաքական օրակարգ կա։ Դա պետք է անի եւ գործադիր իշխանությունը եւ օրենսդիր իշխանությունը շատ հստակ ձևով, որոշակի հռչակագրով, ոչ միայն ճանաչելով, այլ նաեւ պայմանները եւ այնտեղ որը պիտի լինի ուղեցույց գործադիրի համար, որովհետեւ հասկանալի չէ։ Գիտեք ինչ, եկեք որ ասում էին բանակցում ենք, ինչի մասին պետք է դրա մասին էլ բանակցում ենք եւ այլն, միգուցե դա այլ պահ է, պետք է հրապարակայնացնել։ Այսօր մեր արտաքին գործոստ նախարարությունը, մեր սփյուռքը, մեր բարեկամները արտասահմանում պիտի հստակ իմանան մեր ուզածը որն է, թե չէ ամեն մի համայնք մենք տեսնում ենք ինչ Էրդողան տերորիստ, այդ եմ լսում, շատ կազմակերպված, շատ հսկայական աշխատանք է արվում կազմակերպելու, բայց ես մինչև առանձնապես որևէ այդպես ասած մեսիջներ չեն հստակեցվում։ Իսկ ճանաչեք Արցախը, լավ, ենթադրենք քաղաքի մակարդակով ճանաչեցին, բայց որպես պետական, միջպետական հարաբերություններին բնական է ցանկացած խորհրդարան, ասենք սկզբից Հայաստանը թող ճանաչի, եթե Հայաստանը չի ճանաչում, ուրեմն մի բան կա։ Եթե Հայաստանը չի ճանաչում, ասելով որ դա կարող է վնասել բանակցություններին, հիմնականում այդպես է։ Բայց մենք ինչու պիտի, ինչու ենթադրենք Ֆրանսիան պիտի վնասի բանակցություններին կամ եւ այլն։ Որովհետեւ պատրվակը հետեւելն է, դուք հիմա ճանաչ, հիշում եք ցեղասպանության հետ կապված Միացյալ Նահանգները այդպեսի պատրվակ է կերպում։ Եթե մենք ճանաչենք Օբաման եք դեմ, մենք կարող է դրանով խանգարենք բանակցություններին։ Հիմա այդ պատրվակը միշտ էլ բերվելու է։ Տեսնում եք, հայերը չեն ճանաչում, մի բան գիտեն։ Եվ անգամ Հայաստանի բարեկամը կասի, հա, հայերը մի բան գիտեն, միգուցե ճանաչելով մենք իրենց վնասելու ենք։ Ուստի շատ հստակ ձևով պետք է ասել, կամ մենք չենք ճանաչում եւ մենք պահանջները այլ են, ստեղծել անվտանգության գոտի ենթադրենք, չգիտեմ, այ հա պահ բերել եւ այլն, կամ ճանաչում ենք, հստակությունը անհրաժեշտ է, որ եւ մենք բարեկամները եւ մենք հայրենակիցները նույնպես ձևակերպեն իրենց քաղաքական պահանջները։ Ճանաչումը ինչպես կարող է ազդել ռազմական գործողությունների զարգացման վրա։ Գիտեք, որևէ ձևով ոչ, որովհետեւ ինչպես հասկանում ենք, արդեն դա այն պահը չէ։ Դա այն պահը չէ, երբ որ ասում եք, եթե ինչ-որ ճանաչեն, կարող է պատերազմ լինի եւ այլն, կարող է ուշ։ Փաստորեն մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ինչ որ ունի, այդպես ասած, դրել է մեջը։ Փորձելու բան այսինքն չկա։ Ադրբեջանը այլևս չունի։ Հիմա Թուրքիայի պահվել, ասենք, այսինքն Թուրքիայի միջամտությունը բավականին լուրջ, գիտեք ինչ, այդ Ռուսաստանը բավականին լուրջ մի քանի դեմարշալ է, եւ նախ եւ առաջ դա Կասպից նավատորմի զորավարժություններն են։ Դա հսկայական մի ներուժ է, դուք իգարքի գիտեք, որ այդ հրթիրներով խմբակոծում են Սիրիան։ Եվ բնական է, այդ Սիրիայի խմբակոծման, այսինքն այդ տերորիստների, ոչ թե Սիրիայի, այլ տերորիստների օջախները շատ պատական ձևով մի 2-3 հրթիր կարող է ընկնի նաև Բաքվի վրա։ Սա
Եվ բնական է Թուրքիան արդեն եթե առաջ սպառնում էր միջամտությամբ եւ այդ Նախիշևանի իրենց զորավարժությունները, ես կարծում եմ այս առումով որոշակի սափեցնող գործոն կա Թուրքիայի անմիջապես միջամտելու վերաբերյալ, որովհետեւ ինչպես ասում են աշխարհը բազմաբևեր է եւ այս առումով ես չեմ կարծում որ Ադրբեջանը ի վիճակի անել ավելին ինչ որ նա անում է։ Դա շատ իրակ իսկապես շատ բան է անում, որովհետեւ ճանաչում է վերջիվերջո տեղափոխվելու է դիվանագիտական ոլորտ, միգուցե մեր դիվանագետները որոշակի լրացուցիչ աշխատանք պիտի անեն, ոչ թե անորոշ ձևակերպումներով ցույց տան, որովհետև եղել է այդպիսի մոտեցում ցույց տալ, ինչքանով Հայաստանը կոնստրուկտիվ է, իսկ վատ Ադրբեջանը չի ընդունում, մենք գնում ենք զիջումների, Ադրբեջանը չի ընդունում։ Վերջիվերջո մեր նպատակը ոչ թե զիջումների գնալն է, այլ մեր օրակարգը, եւ միայն դրանից հետո կարելի է խոսել զիջումներից։ Պարոն Զոլյան, Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը նամակով դիմում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, Նիկոլ Փաշինյանն էլ հարցազրույցներից մեկում ընդգծում է, որ հայկական կողմը դեմ չէ ռուս խաղապահների տեղակայմանը։ Մինչ այս պահը որևէ պատասխան հայտարարություն ռուսական կողմից այս մասով չի եղել։ Ակնկալել ամեն դեպքում հայտարարության պատասխան։ Ուրեմն տեսեք, բնական է, սա, այդպես ասած, երկու տարբեր հարցեր են սենք։ Արայիկ Հարությունյանի նամակը պաշտոնական նամակ է, պաշտոնական հովակներով ուղարկած, բայց չճանաչված երկրի, եւ նրան պատասխան կարող է լինել միայն հանրային, այդպես ասած, դիսկուրսում։ Պաշտոնական պատասխան, պաշտոնական, որ մենք ստացել ենք ձեր նամակը, մենք չենք ստանա, որովհետև դա, այդպես ասած, չճանաչված պետություն է, եւ պատասխան տալով բնականա դա բոլորի մի այլ գործընթաց պիտի սկսվի, միգուցե ճանաչման, բայց ոչ թե այլ ֆորմատով, ինչ որ կա։ Բնականն է Պուտինից սպասելիքն է պաշտոնական ձևով, ես ոչ պաշտոնականի մասին եկեք չխոսենք, որովհետև մենք ուղղակի տեղյակ չենք, եղել է, չի եղել։ Ինչ վերաբերում է Փաշինյանի, Փաշինյանին հակառակ պաշտոնական անձի, բայց ոչ պաշտոնական եղանակով։ Հիմա հարցազրույցում մի բան է ասել, բաղը մյուս հարցազրույցի մեկ այլ բան եւ այլը։ Սա արդեն ոչ պաշտոնական է եւ դրանից, այդպես ասած, պատասխանը կարող է լինել մեկ այլ հարցազրույցի տեսքով։ Կամ նորից դուս է գալիս հանրային դիսկուրս, եւ հանրային դիսկուրսում դա տարբեր կարծիքներ կարող են հնչել, բայց պետք չի դրանց նշանակությունը չափազանցնել։ Վերջիվերջո գործում են պաշտոն, ոչ թե հարցազրույցների կամ Facebook-ի գրառումներով, այլ պաշտոնական փաստաթղթեր, որոնք կարող են հաշվի առնել։ Սենարը ինչքանով է հավանական համարում խաղապահների տեղակայման։ Գիտեք ինչ, չեմ համարում հավանական, որովհետև կան խնդիրներ, զուտ եւ տեխնիկական, բայց նախևակայ դա պիտի լինի, համաձայնացված լինի երկու կողմերի, անգամ եթե Հայաստանը դրա հետ համաձայն է, կարող Ադրբեջանը բավականին լուրջ խնդիրներ առաջացնել, եւ նաեւ Ռուսաստանի համար դա կարող է լրացուցիչ պրոբլեմների բերել, ինչու, որովհետեւ 94 թվականին Ռուսաստանը արդեն մոռացվել է այդ մասին, որը շատ ավելի, այդպես ասած, ուժեղ դիքերից է խոսում, նա ԵԱՀԿ-ից փորձեց խնդրել մանդատ ոչ թե Ղարաբաղի համար, այլ հետ-սովետական տարածքում խաղաղ գործնեության համար, եւ դա եղել է այն դեպքից հետո, երբ որ թե 90-ից, հիմա այն դեպքից հետո, երբ ասում ԵԱՀԿ-ի փորձերը ձախողվեցին, անգամ նրան գեներալ նշանակեցին, ֆին գեներալ նշանակեցին, որ երկու տարի երիվի աշխատավարձ եք ստանում, պիտի գումարներ հավաքեք, որ այդ բատալիոնը ձևավորի։ Դա բավականին թանկ հաջույք է, միջազգային հանրությունը իր վրա դա չի վերցնի, բացի դրանից, որ դա պրոբլեմատիկ է։ Ռուսաստանը օգտվելով առիթից, առաջ, հա 96 թվականին ներողություն հիշեց, որոշեց, որ հա, դուք փող չունեք, բայց ես կարող եմ այդ բանը ապահովել, բայց այդ մանդատը չստացավ։ Այսինքն նաև պրոբլեմներ կունենա նաև իր Մինսկի խմբի գործընկերների կողմից։ Բավականին, այսինքն դա իգատեր, այդքան էլ իգատեսական չի, այսօր մենք գիտեք ինչ, շատ ավելի իգատեսական խնդիրներ պիտի քննարկենք, եւ մի բան էլ կա, փաստորեն խաղապահները, նրանք չպիտի, նրանք ավելի շուտ բաժանարար զոհեր են։ Առաջի Կրակոցի դեպքում նրանք պարտավոր են, այդպես ասած, դուրս գալ, պահպանել չեզոքությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն այդպես չէ, որ նրանք պիտի խոչընդոտ, եթե հարձակում է սկսվում, իրենց խնդիրը պահպանել իր անձնակազմը։ Այդպես չէ, որ նրանք մտնելու են մարտի մեջ։
Եվ այս առումով իհարկե, եւ հետո մենք դեպքեր ունենք, երբ խաղապահները եւ շատ դրական դեր են խաղացել եւ հակառակը երկնակ իշխող դատվել են իրենց երկրներում, այդ Հոլանդիայի գեներալը, Ֆրանսիա Կոսկոսը, չէ, Բոսնիայի դեպքերի համար, ֆրանսիական գեներալը Ռուանդայի համար եւ այլն, այսինքն մտածել որ խաղապահների բոլոր հարցերը կլուծեն, դա այդքան էլ իրատեսական չէ, բայց գիտեք, պետք է կոնկրետ նայել, օրինակ Վրաստանում եւ Վրաստանի հարավոսիցիայի եւ Աբխազիայի դեպքերում, դա ոչ խաղապահներն են, այնպես այլ ուղղակի հասկանում են, որտեղ գործ ունենան Ռուսաստանի հետ, դա համար չեն հարցակում, թե չէ իրեն խաղապահները այդ մանդատը չունեն, որ պատահի հասնելու, դա դաշնակիցը չի։